շատ լավ օրեր են սկսվում եկեղեցու համար, պահքի օրեր, եւ մեր Տեր եւ Փրկիչ Հիսուս Քրիստոս ասում էր, երբ որ ծոմ ես պահում, պահք ես պահում, երեսդ թող շատ ուրախ լինի, այո, որովհետեւ պահքը ուտել խմելը կամ չուտել չխմելը չի, ապա ինքնաքննության այն մեղքերից, որ երկար ժամանակ չի կարողանում քրիստոնյան հավատացյալը հրաժարվել, մեղքերից հրաժարվելու եւ Աստծուն ավելի մոտենալու օրեր պետք է լինեն մեզ բոլորիս համար։ Աստծո արքայությունը ուտելիք եւ խմելիք չի, ապա ուրախություն, խաղաղություն, Սուրբ Հոգիով սեր, միասնություն եւ այլն։ Ահա սա է Աստծո արքայությունը եւ ամեն ինչ, որ խանգարում է այս իմ ասածներին եւ մնացած բաներին, որ գրված է Սուրբ Գրքի մեջ, մենք պետք է մեզանից հեռացնենք։ Չդատելով սրան դրան, ապա ինքներս մեզ քննելով, թե ինչ ենք մենք խոչընդոտում Աստծո թագավորությունը մեր մեջ տարածելու համար։ Ուրեմն այսօր կկարդանք 4 հատված Աստծո խոսքից։ Առաջի հատվածը կկարդանք Ծննդոց Գրքի 3:5. Ոց ասած կնոջը, ամենևիլն էլ չեք մեռնի, այլ Աստված գիտի, որ այն օրը, որ դուք դրանից ուտեք, ձեր աչքերը կբացվեն եւ Աստծո պես կլինեք բարին եւ չարը իմացող։ Եվ սրան զուգահեռ կարդամ Սաղմոս 82-ի 6-րդ տունը, Սաղմոս 82:6. Ես ասացի, դուք Աստվածներ եք եւ դուք բոլորդ բարձրալի որդիներ եք։ Ուրեմն տեսնում ենք երկու խոսք, նույն խոսքը, դուք Աստվածներ եք, ասում է Սաղմոս 2-ում Սուրբ Հոգով լցված Դավիթ Մարգարեն, եւ տեսնում ենք պիղծ հոգով լցված Օձը կամ Սատանան, ասում է դուք Աստվածներ կլինեք։ Տեսեք, այստեղ տեսնում ենք երկու ճանապարհ Աստվածության հասնելու։ Մեկը Սատանայի առաջարկած ճանապարհը, կարճ ասած հպարտության ճանապարհը, մեկն էլ Աստծո առաջարկած ճանապարհը, նորից Աստվածներ դառնալու, բայց սա արդեն խոնարհության ճանապարհն է։ Շատ դժվար է խոնարհության մասին խոսալ նույնիսկ եկեղեցում։ Մեր մշակույթը, մեր էությունը այնպես է, որ մեր մեղավոր էությունը եւ քաղաքակրթությունը մեզ այնպես է զարգացրել, այնպես է մեծացրել, այնպես է դաստիարակել, որ մենք հպարտության մշակույթի մեջ ենք ապրում։ Ես հպարտ եմ, որ ես հայ եմ։ Հա, ուզբեկն էլ հպարտ է, որ ուզբեկ է, հաստատ իմացեք։ Ես Ուզբեկստանում ծառայել եմ, գիտեմ ինչ եմ ասում։ Պարսիկը հպարտ է, որ պարսիկ է, մոնղոլը հպարտ է, որ մոնղոլ է, եւ ամեն ազգ իր հպարտության բաներն ունի։ Ես հպարտ եմ, որ ես մարաշեցի եմ, երրորդ մասին հպարտ է, որ երրորդ մասի է։ Ահա Ղարաբաղցիներ կան մեր մեջ, Ղարաբաղցիները հպարտ են, որ Ղարաբաղցի են։ Այսի ընդամենը տերիտորիալ բաներ եմ ասում։ Էլ չեմ ասում, որ ես հպարտ եմ, որ ես ինչ ինստիտուտն եմ ավարտել, ես հպարտ եմ, ես ծնողներն ունեմ, ես հպարտ եմ։ Այս հպարտությունը անընդհատ, անընդհատ, այսպես մեր մեջ, այսպես մենք աճեցրել ենք, մեծացրել ենք, բազմացրել ենք, գեներացրել ենք եւ բոլորս հպարտ ենք դառել։ Ամեն ինչի համար մենք հպարտ ենք։ Կանայք հպարտ են, որ համով ճաշ են նեփում եւ այլն, կամ ավելի համով, քան ստե հարևանը։ Մի խոսքով, ինչ եմ ուզում ասել, դուք էլ կարող եք գտնել ձեր մեջ, թե ինչի բաների մենք, հա, հետո այս մշակույթը նաեւ տարածվում է, որ մենք արդեն քրիստոն, որպես քրիստոնյա ենք հպարտանում։ Մենք հպարտ ենք, որ առաջի քրիստոնյա ազգն ենք, չնայած էսի վայ մեզ, որ հիմա ուր ենք ասել, վերջինն ենք դառել, բայց ամեն դեպքում մենք հպարտ ենք, մենք հպարտ ենք, որ հեթանոս ենք եղել, թե ով չի եղել հեթանոս, որ մենք հպարտ ենք, որ առաքելական եկեղեցուց ենք, մենք հպարտ ենք, որ սենց հայրեր ենք ունեցել, վերջը ինչ ասեմ, մի գլուխ հպարտ ենք էլի։ Հիմա այս հպարտության մշակույթով մեծացած մարդիկս եկել ենք, Տերը ասում է, ինձ նմանվեք, հեզեմ եւ սրտով խոնար։ Հիմա ո՞նց նմանվենք նրան, որպես հեզ եւ սրտով խոնար։ Ահա Սատանան մեզ առաջարկում է ուրիշ ճանապարհ, Աստվածներ դառնալու ճանապարհ հպարտության միջոցով։
Ինչի՞ է Սատանան մեզ էս հպարտության, էս քաղաքակրթություն կոչեցյալը, ինչի՞ է մեզ հպարտության մեջ դաստիարակել, ինչ եք կարծում, սիրելիներ։ Որովհետև դևերը Սատանան շատ լավ գիտեն, թե իրանք ոնց ընկան Աստծո ներկայությունից, հպարտության պատճառով։ Եվ իրանք ուզում են մեզ որպես հավատացյալներ հպարտացնել, որպեսզի մենք էլ ընկնենք Աստծո ներկայությունից, որովհետև Աստված հպարտներին հակառակ է։ Իրանք շատ լավ գիտեն, մենք էլ գիտենք, բայց մոռանում ենք։ Եվ իրանք տեսնելով Ադամին և Եվային այս բանի մեջ, փառքի մեջ, աստվածային փառքերի մեջ, հիշեցին իրանց փառքերը, որի պատճառով, հպարտության պատճառով ընկան։ Հիշեց Սատանան, որ ինքն էլ էր ուզում Աստված դառնալ, Աստծո տեղը գրավել և ընկավ։ Դրա համար նույն բանը առաջարկեց Ադամին և Եվային, նույն բանը առաջարկեց մարդուն, ասեց Աստվածներ դառեք, մի հնազանդվեք Աստծուն։ Դուք որ չլսեք, որ Աստծուն հակառակ գնաք ճակերտների մեջ ինպես, կդառնաք Աստվածներ։ Հակառակ գնացին Աստծուն, չլսեցին, եւ ընկան։ Այն ինչ որ Սատանան առաջարկում էր այդ ճանապարհը Աստվածներ դառնալու, մարդկանց փառքից գցեց, դրախտից վտարեց եւ այլն։ Եվ այսօր մենք հիշում ենք այդ դրախտային օրերը, եկեղեցին է հիշում, մենք էլ ենք հիշում եկեղեցու հետ, թե ինչպես մարդը չկարողացավ դրախտում մնալ, հապա թշնամու հակառակորդի ձայնը լսելով ցավոք սրտի Աստծուն իր սիրող հոր ձայնը մերժեց և ուրեմն վտարվեց Աստծո ներկայությունից։ Նույն երկու ձայները մենք լսում ենք ամեն կողմից, ամեն օր, ամեն պահ։ Ամեն իրավիճակում մենք երկու ճանապարհ ունենք. Սատանայի առաջարկած ճանապարհը, հպարտության, փառասիրության, մեծամտության, և Աստծո առաջարկած ճանապարհը խոնարվելու, այսպես ավելի Աստծուն նմանվելու ճանապարհը։ Մեր քաղաքակրթությունը մեզ այսպես է դաստիարակել, մենք էս սրա մեջ, այսպես ասած, էփել ենք, ոնց որ փայտը դնես ձեթի մեջ կամ ինչ-որ յուղի մեջ էփես, հետո այդ փայտը յուղը չի կարող առանձնանալ իրարից։ Մենք այսպես էփած մտնում ենք եկեղեցի, այս հպարտությունը մեր մեջ, ամբողջ ովին մեր հոգին, միտքը, այսպես բանարած, գրաված, և աշխարհն էլ մեզ անընդհատ էս հպարտությունը կերակրում է։ Այս հեռախոսը ունես, դու սենց նկար դիր, թող քեզ գովեն, լայք դնեն և այլն, այսպես անընդհատ այս բանը մեր մեջ, անընդհատ աշխատում է մեր մեջ, մեր երեխաների մեջ և այլն։ Լավ, ինչ անենք, մանավանդ աշխատում է, որովհետև Տերը մեզ ստեղծել է իրանմանությամբ և պատկերով, և մարդը բնական ձգտում ունի աստվածանալու, բնական ձգտում ունի այդ կորցրածը հետ բերելու, քանի որ մենք Աստծո նմանությունը և պատկերը կորցրեցինք, մենք հիմա այսպես բնական ձգտում ունենք և Սատանան խաղում է սրա վրա։ Եվ այս քաղաքակրթությունը, որ ասում եմ, առաջարկում է, որպեսզի մարդիկ, քրիստոնյաները դառնան աշխարհիկ, աշխարհիկ մեթոդներ օգտագործեն։ Եվ եկեղեցու մեջ, որ մարդիկ ուզում են առաջի տեղեր գրավեն, դառնան այսպես հայտնի աշխարհով մեկ կամ թե քուզ փոքր խմբում և այլն, սրանք այս աշխարհիկ մեթոդներն են, որ Սատանան առաջարկում է, և քրիստոնյաները, մտածելով, որ եկեղեցի են կառուցում, փաստորեն կառուցում են այդ Բաբելոնը։ Բաբելոնը նույնը Սատանայի ծրագիրն էր, ասում հավաքվեք, մի հատ աշտարակ շինենք, հասնենք Աստծուն, էլի։ Աստվածացման մի հատ ճանապարհ էր, էլի Աստծո հակառակ ճանապարհը, որտեղ Աստված ասել էր՝ տարածվեք երկրի վրա, և անցյալ անգամ էլ կարդացինք, որ Պողոս Սուրբ Առաքյալը ասում է, որ Աստված սահմաններ դրեց ամեն ազգերին, որպեսզի այդ սահմանների մեջ Աստծուն գտնեն։ Բայց ի՞նչ են անում ազգերը։ Այդ սահմանները փոխում են անընդհատ, փոխանակ Աստծուն փնտրեն, փնտրում են իրանց հարևանին ոնց կուտան, ոնց ուտեն։ Ասում է, բոլոր ազգերին նույն արյունից ստեղծեց, բայց մենք միշտ այսպես տարօրինակ գաղափարներ ունենք, որպեսզի մենք չենք հավատում այս խոսքին, որ մենք բոլորս մեկ Ադամի և Եվայի սերունդ ենք։ Մենք մտածում ենք, որ մենք տարբեր ենք և ուզում ենք իրար ուտենք, և ամբողջ ազգերի պատմությունը, ամբողջ աշխարհի պատմությունը պատերազմներ են, կռիվներ են, փոխանակ Աստծուն փնտրեն, մարդիկ փնտրում են, թե ոնց լայնացնեն իրանց տարածքները, տունը տնին ավելացնեն, պետությունը պետությանը ավելացնեն և այլն, և այլն։ Եվ մարդիկ մեծ են ասում հենց այդ մարդկանց, ովքեր շատ մարդ են սպանել, ովքեր շատ տերիտորիա են գրավել, դրանց անունը մեծ է, չէ՞, Ալեքսանդր մեծ, Տիգրան մեծ, էլ ինչ կա, մեծ Նապոլեոնը, Չինգիս խանը, բան, ովքեր որ շատ մարդ են սպանել, մեծ են իրանք, այո, և մենք այսպես մեծացել ենք։
եւ մենք ուզում ենք եւ այս աշխարհիկ մեթոդը անկախ մեզնից մեր ենթագիտակցության մեջ աշխատում է։ Մենք ուզում ենք մեծ լինենք, մտածելով մեծ լինելը իշխելա նշանակում։ Աշխարհի բան էլի, աշխարհի քաղաքակրթություն։ Եվ ցավոք սրտի մենք բաբելոնյան գինին խմելով մտածում ենք, որ մենք հաղորդության գինի ենք խմում, այսինքն հաղորդ լինելով սատանային դիվային հոգիներին, այս հպարտության հոգիներին, մենք մեզ թվում է, թե մենք Քրիստոսի հոգուն ենք հաղորդ լինում։ Եվ այդ այն բոլոր քարոզները, որ Պողոս Առաքյալի այս ասասներին, որ բոլոր ազգերը նույն արյունության ստեղծվել, որ բոլորը պետք է Աստծուն փնտրեն, եւ հիմա Տերը ասում է, որ բոլորը ապաշխարեն, ժամանակները անցավ տգիտության, Աստված ուզում է, որ մենք բոլորս գտնենք այդ Աստծուն, որպեսզի փրկվենք, եթե սրանից ցածր քարոզներ ենք լսում, քարոզների ներկապնակը կարա շատ տարբեր լինի, ազգային ազատագրական կերակուրներից բռնցրած, մինչև տեսիլքներ, եսիմ հրաշքներ եւ այլն։ Եթե այս ամեն ինչը կա եւ ցածր այդ բանը, Պողոս Առաքյալի ասածից, սա քրիստոնեական քարոզ չի, սա բաբելոնի քարոզ է։ Եվ մենք տեսնում ենք այս քարոզը։ Եվ մենք տեսնում ենք, որ այս բանը, որ սկսում է մեծ պահքը, մոտենում է վերջի կիրակին, սա հարության կիրակին է, սուրբ զատիկն է, բայց այս ահագին ժամանակա եկեղեցիները այս բաները խոսում են Քրիստոսի հարությունից, զատիկի ձև այլն, բայց էլի շատ եկեղեցիներ, շատ քարոզիչներ մոռանում են մի ամենակարևոր մի բան, ասես Քրիստոսի խաչը, որ առանց խաչի այս հարությունը չէր լինի։ Այսօր մենք հանել ենք խաչը մեր մեջից, գիտեք ինչու, որովհետև մենք աշխարհիկ մտածելակերպ ունենք, մենք քրիստոնյա ենք դառել, դարձի ենք եկել, բայց մեր մտածելակերպը չի փոխել, չի փոխվել մենտալիտետը, մենք աշխարհիկ մտածելակերպ ունենք, մենք ուզում ենք արագ հաջողության հասնենք, մենք ուզում ենք չչարչարվենք, մենք ուզում ենք չմեռնենք այս աշխարհի համար, ոչ էլ աշխարհը չենք ուզում, որ մեռնի մեր համար, մենք խաչը առհամարում ենք, եւ ցանկացած քարոզ, որ խաչը դուս է անում քրիստոնեական բանից, քարոզի մեջից, սա քրիստոնեական քարոզ չի։ Պողոս Առաքյալը ասում է, ես ուզում եմ ձեր մեջ տեսնեմ Քրիստոսին, այն էլ խաչը ելած։ Անդրեաս Առաքյալին, երբ որ ռոմեացի դատավորը ասում էր, խաչի մասին չքարոզեց, թե չէ քեզ կխաչեն, Պողոս Պետրոս Առաքյալի եղբայրը, մեծ եղբայրը, ասում էր, եթե ես վախենամ խաչից, խաչի մասին չեմ քարոզի, ես չեմ վախենում, որ դու ինձ ասում ես, ես քեզ կխաչեմ, ես խաչից չեմ վախենում, ես դրա համար եմ քարոզում խաչը։ Առաքյալները խաչ են քարոզել, ոչինչ չի ուզում Պողոս Առաքյալը տեսնի հավատացյալների մեջ, բայց միայն խաչը, Քրիստոսի խաչը։ Եվ Հիսուսն էլ ասեց, խաչը վերցրեք, իմ հետևից եկեք, խաչը, խաչով պիտի մենք սպանենք այս սատանայական, այս դիվային հոգևորությունը, որ մեր մեջ կա, մեր մեջ հոգևորություն կա, որը դիվային է, սատանայական է, խաչի վրա է մահանում սա, մենք միայն, որ մեր ցանկությունները, մեր անձը խաչենք Քրիստոսի հետ, ահա այդ դիվային հոգևորությունը կվերանա մեր մեջ, եւ կառաջանա քրիստոնեական սուրբ հոգևորություն, այնինչ որ Աստված ա ուզում մեր մեջ տեսնի։ Ահա տեսնում ենք երկու ճանապարհ աստվածացման, մեկը սատանայի, Լուցիֆերի առաջարկած հպարտության ճանապարհը, դուք աստվածներ կդառնաք, հակառակվեք Աստծուն, եւ երկրորդ Սաղմոս 2-ում սուրբ հոգին Դավիթ Մարգարեի միջոցով ասում է, դուք աստվածներ եք եւ Աստծո որդիներ եք դառնալու, այսինքն Աստծո որդիներ դառնալու ճանապարհն է աստվածացման ճանապարհը, որ մենք որպես քրիստոնյաներ պետք է անցնենք եւ դառնանք Աստծո որդիներ եւ Աստծո դուստրեր։ Երկու հատված էլ կարդանք սուրբ գրքից այդ ճանապարհի մասին, ինչպես հասնենք Աստծուն։ Մատթեոսի ավետարանի 11-րդ գլխի, Մատթեոսի ավետարան 11-րդ գլխի 25-ից 30 տները, կարդանք եւ տեսնենք ինչ ասում Տեր Հիսուսը մեզ։ Այն ժամանակ Հիսուսը պատասխանեց եւ ասաց. «Շնորհակալ եմ քեզանից, ով Հայր, Տեր երկնքի եւ երկրի, քանի որ դու այս բաները ծածուկ պահեցիր աշխարհի իմաստուններից ու գիտուններից եւ մանուկներին հայտնեցիր. Այո, ով Հայր, որովհետեւ քեզ այսպես հաճելի եղավ.
Ամեն բան ինձ է տրված իմ հորից, ոչ ոք չի ճանաչում որդուն բացի հորից, և ոչ ոք չի ճանաչում հորը բացի որդուց, և նրանցից, ում որդին կամենահայտնել։ Ինձ մոտ եկեք, բոլոր հոգնածներ և բեռնավորվածներ, և ես ձեզ հանգստություն կտամ։ Իմ լուծը ձեր վրա վերցրեք, և ինձանից սովորեցեք, որ ես հեզ եմ ու սրտով խոնար, և ձեր անձերի համար հանգստություն կգտնեք, որովհետև իմ լուծը քաղցր է, և իմ բեռը թեթև։ Ահա, մեր Տեր-Փրկիչ Հիսուս Քրիստոսը փառք ա տալիս Աստծուն, որ ես կարևորագույն, մեծագույն խորհուրդները Տերը պահեց աշխարհի իմաստուններից և մանուկներին հայտնեց, գիտուններից պահեց և անգետներին հայտնեց։ Ինչի համար? Որովհետև գիտումները հպարտացած են, այս աշխարհի իմաստությունները հպարտացած են, Աստծո հոգին հպարտների հետ չի աշխատում, մինչև մարդը չի խոնարհվում, Աստված չի խոսում իրա հետ։ Աստծո տեսքով շատ հոգիներ գալի խոսում են, բայց Աստված չի խոսում, հպարտների հետ Սատանան է խոսում, հպարտների պրոբլեմը դա է, որ խաբում են թե իրանց, թե թույլ են տալիս, որ իրանց խաբեն։ Եվ հպարտ մարդիկ միշտ դժգոհ են, միշտ դժբախտ են։ Հպարտ մարդը որտեղ նայում է իր կողքերը, բան ինքը միշտ իրան այսպես բան է զգում, իրան չգնահատեցին, ճիշտ տեղը չնստացրեցին, ինչ որ մեկը իրանից շատ փող ունի, ինչ որ մեկին ավելի շատ են հարգում, ինչ որ մեկը այս շորը ունի։ Հպարտ մարդը անընդհատ դժբախտ է, անընդհատ, այս մեկը կերավ, ինքը չկերավ, և այլն։ Հպարտ մարդը չի կարողանում ուրախանա, ոչ մի բանից, միշտ մռայլա, միշտ նախանձա, միշտ փառասերա։ Հպարտ մարդը դժգոհում է նույնիսկ Աստծուն, ինքը մտածում է, ինքը արժանի չէր են ամեն ինչին, որ հիմա ունի, ինքը մեծ փառքերի է արժանի, ինքը ավելի մեծ լավ բաների է արժանի, և ցավոք սրտի մեր մեջ էլ էս զգացմունքները առաջանում են, որը Աստծուց չի։ Մենք պետք է բավարարվենք, ինչ որ Աստված տալիս է մեզ, մենք պետք է ոչ միայն բավարարվենք, այլև փառք տանք Աստծուն, որովհետև մեզ Աստված բաները հայտնել, որ աշխարհի գիտումներին չի հայտնել, և մեզ Աստված շատ ավելի լավ վիճակում է դրել, քան թե մենք արժանի ենք։ Ո՞վ է որոշում, ով է ինչին արժանի։ Տեր Աստվածն է որոշում, և ինքը եթե գտել է, որ մենք այս վիճակում պետք լինենք, փառք տանք այս վիճակի համար, և տեսնենք ոնց կարող ենք ավելի ծառայել Աստծուն։ Եվ հպարտները չեն կարողանում ծառայել, իրանք ուզում են ծառայացնել, բայց խոնարհները ծառայում են։ Եվ Պողոս առաքյալը ասում էր, եթե բոլոր պատվիրանները պահեմ, բոլոր հրաշքները կատարեմ, սարեր տեղափոխեմ, լեզուներ խոսամ, то ես շատ գիտեմ, ինչ ասես, որ չանեմ, որ ոչ մեկս չեն կանում, բայց սեր չունենամ, ոչինչ եմ, ինչի, մամ սարես տեղափոխում, ոնց ես ոչինչ, մեռել ես հարություն տալիս, ոչինչ ա, որովհետև սերը, ստեղ երկու սեր է, ինքը խոսում է Աստվածային սիրո մասին, որտեղ մարդը կարա պատվիրանները պահի, կարա բաներ անի, իրա սիրո խաթր, իրա անձի սիրո, որ կսիրում է իրան, իրա անունը, իրա անձը, բայց սա Աստվածային սիրո մասին էր խոսքը։ Եթե մենք սիրով չենք կատարում Աստծո պատվիրանները, Աստծո պատվիրանները բեռ ենք համարում, սա Աստծո ուզած ձևը չի, որտեղ կարելի է Աստծո պատվիրանները կատարել, ոնց որ փարիսեցիներն էին կատարում, բայց հպարտանալ սրանով։ Իսկ սերը խոնարհ է, սերը խոնարհացնում է, ինչպես կանայք ինձ լավ կհասկանան, ես տղամարդ եմ, լավ չեմ հասկանում, բայց մոտավորապես եմ հասկանում, մենք որ, ովքեր որ երեխաներ են ունեցել, այդ երեխան տակը կեղտոտում է, չէ, բան անում, ինչ են անում մայրերը, զզվելով ինչ-որ բան են անում, թե սիրով լվում են, իրանք իրանց ստորացված չեն համարում, չէ, մայրեր, դուք ձեզ ստորացված չեք համարել, երբ որ ձեր երեխաների կեղտերն եք լվացել, ընդհանուր ուրախացել եք, չէ՞։ Ահա այսպես ցանկացած գործ, որ մենք ստոր ենք համարում, եթե սիրով անենք, ստորացված չենք համարի մենք մեզ, շատ սիրով կանենք։ Եվ մի մտածեք, թե կայն էլ խոսալն է, բան, մեր մեջ մարդիկ կան, որոնք աղոթում են և Աստված չի արվածում այս երկրի, և կարող է կյանքում ստե չեն կանգնել այդ մարդիկ, ես ձեզ հավատացնում եմ, այսպես է, Աստված այսպես է աշխատում, մենք տեսանելի բաներ ենք տեսնում, բայց Աստված ուրիշ ձևի է նայում մարդկանց։ Եվ եթե այդ մարդիկ վերանան, իմացեք, մեր երկիրը ոչնչանալու է,
Ես հենց հիմա դրա ժամանակը չի, կարամ նստեմ մաթեմատիկական ճշտությամբ ձեզ ապացուցեմ, որ մենք վերանալու ենք, հաստատ վերանալու ենք, մենք դրան ենք գնում ամեն ինչով, մենք խախտելով բոլոր օրենքները, ուզում ենք, որ մեզ լավ լինի, մենք խախտելով բոլոր ավետարանական օրենքները, ուզում ենք Աստված մեզ օրհնի, ու մնաթ ենք գալի Աստծո վրա, ասում ենք ինչի՞ չես օրհնում, բայց Աստված պայման ունի, մենք այդ բոլոր պայմանները խախտում ենք եւ ուզում ենք խախտել. Եվ ուզում ենք Աստծուն ստիպել, ասում ենք ձեզ հերիք չեղա, որ մարդկանց եք աշխատացնում, մեկ էլ ինձ եք ուզում աշխատացնել, չէ՞, կարծեմ Եսայի մարգարեի մեջ է Տերը ասում. Մենք չենք կարա Աստծուն ստիպենք, Աստված մեզ չի ստիպում, Աստված մեր վրա չի բռնանում, ինքը ուզում է, որ մենք սիրով անենք իրա խոսքը, սա մեր համար այդ խոսքը տրված, մենք էլ չենք կարա բռնանանք Աստծու վրա, մենք կարող ենք խնդրել, աղաչել, հուսալով, որ Տերը մեզ կլսի, եւ կլսի, եթե մենք խոնարհվենք Աստծո առաջ. Մենք մեզ բոլորիս բան, հայերեն ոնց է, զադանյա ոնց հայերեն, մեզ է բոլորիս առաջադրանք, ես պահքյորին ամեն օր խնդրենք, որ Տերը այս հարվածները, որ պատրաստել է Հայաստանի վրայից վերացնի, միգուցե Տերը լսի ու վերացնի, սիրելիներ, խնդրում եմ չմոռանալ, եւ աղոթք անենք, որ Աստված խոնարհեցնի, որպեսզի հետո բարձրանանք, եթե չխոնարհվենք, Աստված չի բարձրացնի. Իմաստուններից, գիտուններից բանարեցիր եւ մանուկներին հայտնեցիր, ովքեր մոտենում են Աստծուն, իրենց շատ փոքր են զգում. Մովսես մարգարեն, որ Եգիպտոսի ամենամեծ գիտնականներ, այսինքն այդ ժամանակվա աշխարհի ամենաիմաստուն մարդներ, երբ որ հանդիպեց Աստծուն, ինչ ասեց, ասեց, ես խոսալ չգիտեմ, ուրիշին ուղարկի, բան, ինքը Աստծո ներկայության մեջ տեսնում է, որ իր լեզուն, իր իմաստությունը, իր խոսքը չի հերիքում. Հրեական ավանդույթը ասում է, դա չգիտեմ, իշկանով է ճիշտ, իշկանով է սխալ, բայց հրեաները իրանց ավանդույթի մեջ ասում են, որ եգիպտացին որ սպանել է, խոսքով է սպանել, այսինքն խոսքի զորությունն էր Մովսեսը, խոսքը ասել, եգիպտացին մահացել է, բայց երբ որ Աստծուն հանդիպեց, ասեց, ես խոսալ չգիտեմ, այսինքն իր խոսքը շատ զորավոր էր, եւ Տերն էլ ասում էր, սենց կասա, սենց ասա, սենց եւ լինում էր, չէ, բայց երբ որ Աստծու հետ ես հանդիպում, դու տեսնում ես, որ դու չկաս. Եսայի մարգարեն, երբ որ Աստծու հետ հանդիպեց, Աստուն հանդիպեց, ասես, վայ ինձ, ես պիղծ մարդ եմ, պիղծ շուրթերով, մարգարե, ո՞նց ես պիղծ շուրթերով, դու մարգարե ես, դու Աստծո խոսքն ես խոսում, այո, բայց Աստծո ներկայության մեջ մարդը տեսնում է, այդ լույսը, որ գայս է, մարդը տեսնում է իր իրական վիճակը, ինչի ենք մենք հպարտ, որովհետև չենք տեսնում մեր իրական վիճակը, Սուրբ Հովհանես Ոսկեբերանը ասում է, խոնարհությունը սկսվում է ռեալիզմից, իրատեսությունից, մենք որ ասում է, ռեալ տեսնենք ովքեր ենք, մենք միանգամից կխոնարհվենք. Մենք շատ մեծ ենք մեզ կարծում, դրա համար ենք հպարտանում. Երբ որ Երեմիա մարգարեն հանդիպեց Աստծուն, ինչ ասեց? Երբ որ Աստված ասեց, գնա խոսա այս ժողովրդին, սրանք միշտ ինձ հակառակ են եղել. Ինչ ասեց? Ասեց, ես փոքր երեխա եմ, ես չեմ կարա, ի՞նչ փոքր երեխա, քահանա էր այդ ժամանակ Երեմիա մարգարեն, 40-նաց տղամարդ. Բայց Աստծո հետ, որ հանդիպեց, ասեց, երեխա եմ ես, ո՞նց խոսա, Աստված ասեց, մի ասա, ես երեխա եմ, գնա ու խոսա, ես քո հետ եմ լինելու. Ահա տեսնում ենք, որ մանուկ ասելով չի նկատի չունի տարիք, բան, նկատի ունի մեր վերաբերմունքը Աստծո հետ, մենք միշտ ենք երեխա Աստծո հետ համեմատած, մենք միշտ փոքր ենք Աստծո հետ համեմատած, եւ երեխան լինելով միայն կարող ենք մտնել երկնքի թագավորություն. Մանուկներին հայտնեցիր, այո, ով հայր, որովհետև քեզ այսպես հաճել եղավ, ամեն բան ինձ է տրված իմ հորից, ոչ ոք չի ճանաչում որդուն բացի հորից, եւ ոչ ոք չի ճանաչում հորը բացի որդուց, եւ նրանից, ում որդին կամենա հայտնել. Այսինքն մենք իշքան էլ ձգտենք Աստծուն ճանաչել, անհնար է ճանաչել. Միայն որդին, որ հայտնի, այդ ժամանակ կիմանանք Աստծո մասին ինչ-որ բաներ. Եվ Աստծո մասին չի խոսքը, սխալ եմ ասում. Աստծո մասին շատ բաներ գիտենք, մենք պետք է Աստծուն ճանաչենք, Աստծուն. Աստծո մասին գրքեր կան գրած, հաթորներ կան գրած, բան կարող ենք կարդալ, բայց որ Աստծուն ենք հանդիպում, Աստծուն ենք ճանաչում, այն ժամանակ է մեր կյանքը փոխվում. Միայն որդին կարող է հայտնել. Ինձ մոտ եկեք բոլոր հոգնածներ եւ բեռնավորվածներ. Եթե մեր մեջ նեղված մարդիկ կան, հոգնած մարդիկ կան, այս աշխարհից զզված մարդիկ կան, այս կյանքից զզված մարդիկ կան, Հիսուս ասում է, ինձ մոտ եկեք, եւ ես ձեզ կհանգստություն կտամ. Իմ լուծը ձեր վրա վերցրեք եւ ինձանից սովորեցեք, որովհետեւ ես հեզ եմ եւ սրտով խոնար, եւ ձեր անձերի համար հանգստություն կգտնեք. Ահա ճանապարհն էլ է ցույց տալիս, ոնց հանգստություն կտա, եթե
սովորենք Քրիստոսից հեզ եւ խոնար լինել։ Ինչպես ասեցի, հպարտ մարդը միշտ դժգոհ է, միշտ դժբախտ է, միշտ բանա, խոնար մարդը հանգիստ է, խաղաղ է։ Մարդը միշտ խոնարը միշտ սրա ուղիղ հակառակն է եւ Հիսուսը այս ճանապարհն է մեզ սովորեցնում, խոնարության ճանապարհը, որպեսզի հանգստանանք։ Եթե մենք նեղված ենք, եթե մենք հորբոքված ենք, եթե մեր այունը երում է, գրգռություններ կամ մեր մեջ ուզում ենք ինչ-որ բաներ անենք, բան Աստված ասում է ինձ մոտ եկեք, խոնարվեք, ես ձեզ կհանգստացնեմ։ Հանգստանանք, եթե հանգստանանք, լուր մնանք, Աստված կխոսի մեզ հետ։ Եղյան բուրըն մարդ էր սենց, ես իմ ինչ փոթորիկ, երկրաշարժ, բան, բայց հենց որ լուր մնաց, խաղաղվեց, Աստծո այդ ձայնը լսեց, այդ մեղ ձայնը եւ անմիջապես լսեց, թե Տերը ոնց է խոսում իր հետ։ Մենք իհարկե եղյա չենք, բայց մեթոդը նույնն է։ Մենք պետք է խաղաղվենք, մեր մեջի այս փոթորիկները, բաները, երկրաշարժերը պետք է վերանա, որ Աստված մեղմ է խոսում, Աստված շատ մեղմ է խոսում, Աստված չի բռնանում, Աստված շատ հարգում է մեզ, որ ինքն է մեզ ստեղծել եւ սիրում է մեզ եւ ուզում է, որ մենք սիրով իրան հետևենք, սիրով, ոչ թե զոռով կամ ինչ-որ ուրիշ բաներից ելնելով։ Ինձ մոտ եկեք բոլոր հոգնածներ եւ բեռնավորվածներ, բոլոր խնդիրներ ունեցողներ, բոլոր նեղություն ունեցողներ, ես ձեզ հանգստություն կտամ։ Իմ լուծը ձեր վրա վերցրեք եւ ինձանից սովորեցեք, որ ես հեզ եմ ու սրտով խոնար եւ ձեր անձերի համար հանգստություն կգտնեք, որովհետեւ իմ լուծը քաղցր է եւ իմ բեռը թեթև։ Ոնց կարող է լուծը, բեռը քաղցր եւ թեթև լինի։ Հենց այդպես, եթե սիրով ենք անում։ Մի բանը, որ սիրով ենք անում, քաղցր եւ թեթև է։ Եվ այս ճանապարհը, խոնար այս խոնարեսնու ճանապարհը կկարդանք նաեւ հին ուխտում։ Աստծո խոսքը, Աստծո հոգին նույնն է խոսում ամենտեղ։ Տեսեք 131-րդ ծաղմոսն ինչ է ասում։ Ովտեր, իմ սիրտը չգոռոզացավ, իմ աչքերը վերևից չեն նայում, ոչ էլ ես մեծամեծ բաներով եմ զբաղվում, կամ այնպիսի բաներով, որ ինձանից խիստ բարձր են, հիրավի իմ անձը հանգստացրեցի ու հանդարտացրեցի, իր մոր կաթից կտրված երեխայի պես, իմ անձը կաթից հագեցած մանուկի պես է, Իսրայելը թող տիրոջը հուսա այսուհետև մինչև հավիտյան։ Այս փոքրիկ սաղմոսը կոչվում է Դավթի աստիճանների երգը, այսինքն սա երգում են Երուսաղեմ բարձրանալուց, տաճար բարձրանալուց, եւ այս երգը ասում է Տեր Աստված, ես ինձանից բարձր բաների մասին չմտածեցի, խոնարացրեցի։ Տեսեք ճանապարհը, խոնարությունով բարձրանալ, Աստծո ներկայության մեջ բարձրանալ խոնարեսնելով։ Հիսուսը նույն բանն էր ասում, ինձից սովորեք, խոնարվեցեք, կհանգստանաք, կհանդարտվեք, կխաղաղվեք։ Նույն բանն է, Աստծո հոգին չի կարող հակասի, թե հին ուխտում, թե նոր ուխտում, նույն ուղղությունն է մեզ տալիս։ Դավթի աստիճանների երգը բարձանում է Իսրայելը Աստծո ներկայության մեջ, եւ քանի աստիճանների վրա բարձանում է, այնքան զգում է իր փոքրությունը, ովտեր իմ սիրտը գոռոզ չի, որտեղ գոռոզ մարդը չի կարա բարձանա Աստծո ներկայության մեջ, գոռոզ մարդը վտարվում է Աստծո ներկայությունից, դրա համար իր սիրտը քննում է, տեսնում է, հանկարծ գոռոզ չլինի, որ կարողանա բարձանալ Աստծո ներկայության մեջ, իմ աչքերը վերևից չեն նայում, այսինքն վերևիցը որն է, բոյի հարց չի էլի, մեկը բոյով է, մեկը կոլոտ, այլ որ ես ինձ բարձր եմ համարում, մյուսներին, այո, ցածր, սա է նշանակում վերևից նայել։ Ես մեծամեծ բաներով չեմ զբաղվում, իմ խելք այնպիսի բաներով, որ ինձանից խիստ բարձր են, կամ սովորական լեզվով ասած, իմ խելքից, մտքից բարձր եղող բաներից, ավել եղող բաների մասին ես չեմ խոսում, չեմ խորում, ապա ինչ է անում։ Գիրավի իմ անձը հանդարտացրեցի ու հանգստացրեցի, այսինքն խոնարվեցի, բարձր բաներ չուզեցի, գոռոզ չեղա, խոնարեցրեցի, հանդարտացրեցի, հանգստացրեցի, իմ իր մոր կաթից կտրված երեխայի պես, իմ անձը կաթից հագեցած մանուկի պեսը։ Երեխան, որ կաթը ուտում է, սոված է լինում, ներվային է լինում, ճվում է, լացում է, բան, հետո որ կաթը ուտում է, խաղաղվում է, հանգստանում քնում է, չէ՞։ Այսպես, երբ որ մենք խոնարհվում ենք, Աստծո Սուրբ Հոգին գալիս է, մենք մեր սիրտը հագենում է, մենք հանգստանում ենք, մենք էլ չենք փնտրում ինչ-որ մեկին, ինչ-որ բան ապացուցել, չենք փնտրում ինչ-որ բաներ անել, մենք խաղաղվում ենք, հանգստանում ենք, եւ սկսում ենք բարձանալ դեպի Տերը, սկսում ենք այս աստվածացման պրոցեսը խոնարհության,
միջոցով։ Իսրայելը թող տիրոջը հուսա այսօր հետև մինչև հավիտյան, կամ Աստծո եկեղեցին թող տիրոջը հուսա, ուրիշ բանի վրա մենք չենք կարող հույս դնել։ Ինչպես ասում են իշխանական բուրգ, չէ՞, այս խոսքը լսել եք երևի։ Իշխանական բուրգ, որի վրա այն ժամանակ թագավորներն էին, կայսրերն էին, հիմա անունը փոխել է, նախագահ վարչապետ են ասում, բայց իմաստը նույնն է։ Այդ վերևինները ճնշում են, ինչ-որ մի հատ փոքր հատված կա, լյուկ ցանկացած ազգի մեջ կամ բանի, որ կամ այսօր նույնիսկ աշխարհում փոքր հատվածներ կա, որ մնացած մարդկանց վրա իշխում են, ճնշում են, թալանում են, սպանում են եւ այլն այս մարդկանց, եւ միշտ է եղել սա, միշտ է լինելու է։ Ուղղակի ասում եմ, անուններն են փոխվել, առաջ թագավորն էր անում, հիմա նախագահն է անում, առաջ ազնվականներ են կոչվում, հիմա ինչ-որ կուսակցականներ են կոչվում, բան այսինքն անունները փոխվել են, բայց համակարգը նույնն է։ Այս բուրգի գլխին կանգնած է երկրի ղեկավարը կամ կայսրության ղեկավարը, մնացածը իր ճորտերն են, ստրուկներն են, եւ ինքը ծառայացնում է բոլորին իր համար, իր էլիտայի համար, ես իմ ինչ, ես իմ ինչ, բոլոր երկրներն են այսպես, բոլոր, մենն էլ այսպես, ուզենք թե չուզենք, այսի աշխարհի համակարգն է։ Քրիստոսը ասում է, դուք գիտեք, այս աշխարհի իշխանները, այս աշխարհի տերերը իշխում են իրենց հասարակություններում, չէ՞, ղեկավարում են բան, ասում, բայց ձեր մեջ հանգարց ցող ցենց թող չլինի, ձեր մեջ ով որ մեծ է, ով որ ուզում է մեծ լինի, բոլորի ծառա թող լինի։ Ինքը այս իշխանական բուրգը կարծես շուռ է տալիս, եւ ինքը որ ամենաբարձրում էր այս բուրգի, անկյունի գլուխ եղավ, չէ՞, Քրիստոսը, գիտեք, չէ՞, պատմությունը որտից է եկել։ Եգիպտոսից Իսրայելը դուրս գալուց տեսել են բուրգերը ոնց են սարքում։ Ճարտարապետը ասել է, սարքը այս քարը բերեք, եւ մի հատ քար է եղել, որ բոլորին խանգարել է, որովհետեւ տեսել են ոչ մի ձևի չի, բայց ճարտարապետը ասել է՝ թողեք։ Ասա մարդիկ անցել են, ոտները խփել են, հայել են այս քարին, բա։ Բայց երբ որ բուրգը արդեն վերջացել են, այդ վերևի գլխի քարն է եղել, վերը դրել են։ Այդ դրա համար ճարտարապետն է իմացել շինարարը, այդ մարդիկ, ովքեր աշխատել են, չեն հասկացել։ Այն որ անարգեցին, անկյունի գլուխ եղավ, ասում է։ Այս պատմությունը այս առակ իրանք Եգիպտոսից էին բերել, իրանց հետ Իսրայելը։ Եվ Պետրոս առաքյալը այս բանը ասում է, չեք հիշում, այն որ անարգեցիք, անկյունի գլուխ եղավ։ Նրանք Քրիստոսին անարգեցին նույն ձևի, թքեցին վրեն, խաչեցին, անպատվեցին, բայց ինքը եղավ եկեղեցու անկյունի գլուխը։ Հիմա այս բուրգը շուռ է եկել ժողովուրդ, Քրիստոսը իջել է, ամենախոնարհ գործն է անում, իր աշակերտների ոտերն է լվում, մեռնում է, բոլորիս մեղքերը իր վրա է վերցնում, խաչվում է, ասեմ ավելին դժող կա իշնում մեր համար, շուռ է եկել ամեն ինչ, ով որ ուզում է բարձանա, պետք է իշնի քրիստոնեության մեջ, եթե ուզում ես բարձանաս, իջի, եւ Աստված քեզ կբարձրացնի, իսկ եթե ուզում ես բարձանաս աշխարհիկ ձևերով, սա սատանայի առաջարկած մեթոդն է, ուզեցան աստվածանալ, բայց անասունի նմանվեցին, սա Աստծո խոսքն է, ես ինձանից չեմ օրինում, ասա մարդը ընկավ շնորից եւ անբան անասունների նմանվեցավ, ուրեմն մենք չենք ուզում անասուն լինենք, մենք ուզում ենք Աստծո նմանությունն ու կերպարը վերականգնվի մեզ համար, դրա համար խաչի ճանապարհով քայլենք, խոնարհության ճանապարհով քայլենք, Քրիստոսի առաջարկած ճանապարհով քայլենք, որպեսզի հարությունը դիմավորենք, Աստծո հարությունը դիմավորենք, եւ չմոռանանք իմ խնդրանքը, աղոթում ենք այս ամբողջ պահքի ընթացքում մեր ազգի համար, մեր երկրի համար, որովհետև մենք լուրջ կործանման վտանգի առաջ ենք կանգնած, թող Տերը բոլորիս ողորմի ու փառավորվի ամենասուրբ երրորդությունը, Հայրը, Որդին, Սուրբ Հոգին։